Բանացայնեն շարունակենք մեր հաղորդումը հարկերի ունգնցիրներ և ագնցիրներ։ Այս պահուս, եթե կմիանակ մեզի Բանացայնի թիմատետրի էչով, ձեզ ետ են դագավին, ծանի աղորդավար Հագոպը և Հուրին, և մենք փոխանցած ենք ձեզ մեր հարցազրույցներու մասին, Բանացայնի ստուդիոները ներս մեծ ուրախությամբ հյուրընկալ ենք համասկայնի քեղարվեստի դպրոցներու գրթական տնորեն Բարոն Քևոր Քեշիշյանը։ Բարի եկացեք։ Բարի տեսանք, ուրիշ ունենալու։ Շատ լավ, շատ լավ, Պարք Աստծո, այս օրերը կարևոր օրեր են մեզի համար, և ինչպես ամեն տարի, այս տարի ևս ավանդության համաձայն տարբեր ձևով կնշվի հայոց ցեղասպանության 109-ամյակը այս տարի, և Ադիգա Ալլաքայլարշավ Չահերտով, ալլաքեղարվեստական ծերնարկներով, մենք գիտենք, որ համասկայինն իր կարգին ամեն տարի իր մասնակցությունը կբերե այս նշումներուն, այս հիշադակի երեկոներուն յուրահատուկ ձևով միշտ ամեն տարի, իսկ այս տարվանը կգոչվի «Ումունք մենք ենք»։ Նախ մեր ունգնցիրներում բացատրենք ինչ կնշանակի և ինչու համար այս վերնակիրը դրվեցավ այս ծերնարկին։ Անշուշտ, «Ումունք» նախ Արցախի բարբառն է, անոնք որոնք գիտեն, «Ումունք» կնշանակի մեր հայերենով «Եվ մենք»։ Այո։ Իսկ եթե առնենք բոլոր վերնակիրը, գսե «Եվ մենք մենք ենք»։ Այսինքն մենք հայերս, մենք ենք այստեղ։ Այո, շատ լավ։ Ճիշտ, որովհետև հատկապես Արցախյան բարբում են իդ պատերազմ են իդ բռնակախտ են իդ Արցախցի ժողովրդին կգարձեմ, որ լավակույն ձևներ նաև ներառելու զիրենք, որովհետև իրենք էլ ցեղասպանության ենթարկվեցան, իրենք էլ այնենց էլ այսօրվան ապրած կյանքը կնմանի մեր ապրած կյանքի, մեր մեծ հայրերուն, մեծ մայրերուն ապրած կյանքին։ Անշուշտ ինչ կվերապերի ծերնարգի փոխանցագության, այսինքն երբ որ գխոսինք համասկայինի քեղարվեստի դպրոցներում մասնակցությամբ գազմագերված նման հիշադակի երեգոյի մասին կնշանակի քեղարվեստի բոլոր դպրոցները ներառված են, չէ՞։ Նախապատրաստական աշխատանքներու մասին խոսինք, եւ ինչն էր որ հիմնականի մեջ ուզեցիք շեշտված այս տարվան թեմայի մեջ, հստակ է Արցախը ներկա պիտի լա, բայց ինչն էր ցեզ իսկ հետաքրքրող հիմնական խնդիր այս ծերնարգի։ Ճիշտ է, ինչպես որ Սիրհուրի, մենք արդեն այս մեգա ավանդույթ դարձած է համասկայինի համար, ամեն տարի ապրիլ 24-ին օրը երեգոյան համասկայինը իր ծերնարգը կազմակերպի վերված հայոց մեծ եղեռնին։ Օրինակի համար անցյալ տարի, եթե գիշեք, բկրկեի մեջ եղավ, խումբ արվեստագետներով, որոնք եկած էին Անգլիայեն, և մեր արվեստագետներով Անշուշ Կարիագով Մալարային, այս տարի ուզեցին քիչ մեծ ցնել կորձը։ Մեծ ցնել, այսինքն ներառել բոլոր դպրոցները, մասնակիցած մասնաճյուղերը, և Անշուշ քաղաքը առաջին անգամ ելավ շրջանային վարչութենեն, ժողովը կումարեցինք լաքեղարվեստի դպրոցներու դնորոնության հետ եւ քեղարվեստի ղեկավարներուն եւ խնամակալության ներկայացուցիչին, եւ ուզեցինք այս տարի մեծ ձևով, մեծ համբավով այս ծերնարգը կազմակերպել։ Ներառեցինք Անշուշտ Արցախը, քանի որ ինչպես որ սիր այսօր Արցախի ժողովուրդը գաբրին այդ հայոց մեծ եղերնեմ, բզդիկ մաս մի եղավ իրենց այդ ցեղասպանությունը եւ ներքախտը դեպի Հայաստան, եւ նույնպես ինչպես որ մենք մեր բաբերը ժամանակին գործընծուցին իրենց ծննդավայրը, այսօր իրենք հայալ արցախցիներն էլ գործընծուցին մեր բոլորիս Արցախը։ Եվ այս ձևով ուզեցինք մեծ գործ մանել։ Մեծ գործը նկատի ունիմ, այսինքն երբ որ գսենք 230 անդամներ պեմբիդ ելեն, ինքնին արդեն մեծ ստիվ մնի պեմ ելելու համար։ Կնապերապար գործը գմեզնա, ծրակերը գտժվարանա, logistics կորձեր ամեն ինչ որ կան այսպես, ամփոխովին գգրգնվին, գգրգնաբատկվին, նույնիսկ երեք անգամ ավելի դժվարալ գլան։ Արցախ անշուշտ պիտի ներառվի այլևս ամեն ինչի մեջ, քանի որ վերջալևս մեր առօրյային, այո, մեր առօրյային մաս կգազմեր արդեն հիմա ավելիով, մենք պիտի բանենք արցախյան դրոշն ու ավանդությունները։ Ճիշտ, այդպես։ Եվ փոխանցագության մասին խոսելու համար, քանի որ մենք ուզեցինք սկիզբը այս ծերնարգը ունենա թեմամը, եւ այդ թեմային հիման վրա ամեն մեկ մասնաճյուղ կամ դպրոց իր մասնակցությունը բերե։ Բայց քանի որ ժամանակը շատ կարճ էր եւ կորձը շատ մեծ էր, այսպիսի բան անելու համար, քանի որ սենարիոյի պետք պիտի ունենայինք ամեն մեկ մասնակիցած մասնաճյուղ կամ դպրոցը այդ թեմային վերաբերյալ բանը պիտի պատրաստեր, եւ ժամանակը չի կար, քանի որ այս բոլորը գազմագերբվեցան երկու ամսվա մեջ մոտավորապես։ Ճիշտ այդ պատճառով ամեն մեկ մասնաճյուղ կամ մասնագից լա երջախումբերը, լա բարախումբերը, նվակախումբը
ԱՄՄԳ-ը իր մասնակցությունը բերավ անշուշտ հայոց եղերնի կամ հայկական կամ Արցախի վերապերյալ ինչ որ գործովը պատրաստվեցանք եւ հերթականությամբ ԱՄՄԿ մասնագից իր մասնակցությունը պիտի բերե առանց կենալու առանց անդադար։ Լավ, հիշեցնենք, ուրեմն կխոսենք համասկայինի Փարսեղգանաչյան երաշտական քոլեջի աշակերտներու մասին, կխոսենք Գարգաչի մասին, կխոսենք նվակախումբի մասին, բարախումբը, երկչախումբը, ասենք բարախումբը, կուսաննալ իր մասնակցությունը պիտի բերե։ Կուսաննի իգական երկչախումբը։ Այո, իսկ ինչ կվերաբերի Քայանեն քնար, այո, երկու բազուկ բարախումբերը, նաև գմնա Տորոսրոսին արդյոք կգա որ իրենք այդ իրենց մասնակցությունը պիտի բերեն, որովհետև հոն այդտեղ քեղարվեստի դպրոցներում են, չսենք, դժբախտաբար այն դպրոցը գամարվի, որ երբեմն ծերնակներու դժվար իր մասնակցությունը գարենա բերել, բայց գավադամ որ ցևը կդակ, որբեսի Տորոսրոսին ալ միանա, չէ՞։ Որբեսի չի համարվի այդ դպրոցը, որ դժվար իր մասնակցությունը բերե, այս դարի Տորոսրոսլինի աշակերտները ուզեցին իրենց մասնակցությունը բերել, խումբը աշակերտներ իրենց ուսուցիչին առաջնորդությամբ եւ դիգիտալինին Բարոն Վասկենն միջ այդ իրենց ուսուցիչը Բարոն Վասկեն Մուղալյանի մասին է, այո, ուրեմն ուզեցին գծել Լիբանանի մեջ գտնվող հայոց եղերնի նվիրված հուշարձաններ կամ հուշագոտողները անշուշտ շատ կան այստեղ, մանավանդ խաչքարներ եւ քանի որ խաչքարները քիչ մի ժամանակ կարնի այնտեղ շատ մահրամասնություններ կա եւ դժվար է այսինքն գծել խաչքարը, այդ պատճառով գծեցին 4-3 տարբեր հարավանություններում մեջ գտնվող հայոց ցեղասպանության նվիրված հուշարձանը, օրինակի համար Բկվայայի հուշարձանը, Բադրիարքարանի հուշագոտողը, ինչպես գիտենք այս վերջերս, այո, Համասկայազյանի մեջ ներողություն այդ անմորուկը, որ տրվեցավ քանի մտարիներ առաջ, եւ ինչպես նաեւ Անտելիեսի մեջ գտնվող հայոց ցեղասպանության նվիրված դաճարը, Մադուրը, ներողություն։ Եւ անշուշտ է, որ չենք կարնար բանը չտնել դիզերնագապերտը։ Վստահաբար։ Դիզերնագապերտնալ։ Իրենք հələս ծով իրենց մասնակցությունը գտնեն եւ գենտատրեմ հանդիսադեսներ առնող որոնք ներգա պիտի լինան, երբ որ սրահ պիտի մտնեն, պիտի դեսնեն այդ քեղեցիկ գծակությունները։ Այո, շատ լավ։ Ինչ կվերապերի, ուրեմն ասոնք մասնակցության մասի խոսենք, համաթումի աշխատանքի մասի խոսենք, դարբեր կեղարվեստի դպրոցը, դարբեր կեղարվեստի ղեկավարներ ունին եւ յուրաքանչյուրը իր գրթական ծրագիրին գողքին պետք է պատրաստեր նաեւ այս աշխատանքին պատրաստվեր եւ ինչպես որ ուսիկ ժամանակը գարջեր, բայց համատրելը որքան դժվար եղավ եւ այսօր որքանով իրենք այսպես աշխուժ պատրաստ եւ խանդավառ են պեմ բարձրանալու։ Այո, ինչպես որ գիտենք, մեկ ցերկը չի ծապել, երկու ցերկը գծապե։ Երբ որ ամեն մեկ կեղարվեստի ղեկավար ցերկի դված միասնապար աշխատի ինքնապերապար գործը գթյուրանա։ Եվ իսկապես շնորհակալ եմ ես մեր բոլոր կեղարվեստի ղեկավարներուն եւ բոլոր մասնագիտաց մասնաճյուղերուն, որոնք այսպես իրենց պատրաստակամությունը հայտնեցին եւ ամեն մեկը իր գարկին իր գործը շատ լավ, շատ ճիշտ ծևով, ճշգրիտ ծևով ըրավ։ Եվ այսպիսով թյուրացավ կորզը երագանության մեջ, անշուշտ մեկ փորձ ունեինք միայն, քանի որ ինքնին դժվար է փորձ անելը, այսքան մեծ փորձ։ Ասկամ մտ հավաքել եւ փորձնելը նույնիսկ դժվար է։ Երթևեկը միայն արդեն շատ-շատ դժվար է։ Դեղնալ, որովհետեւ Բուրչամուդի մեջ չէ, մենք խոսենք Էմիլ Լախուտացի սասարայի մասին։ Եվ ունինք երկու տարբեր գետրոններ, այսինքն գարկ մաշագերտներ պիտի կան Բուրչամուդեն, միսը պիտի կան Մզհերեն։ Այնպես որ ճիշտ է, մեծ կորզեր, դժվար կորզեր, բայց հասանք այլևս իրավարտական անկրվանին, չէ՞։ Տյուրությամբ անցավ առաջ իրականության մեջ, ինչ իր դժվարություններուն գողքին, եւ կգարձեմ, որ ալ վաղը երեկոյան, քանի որ այս պատրաստակամությունը կա եւ նվիրված աշխատանքը կա, կգարձեմ, որ ինքնապերապար գեղեցիկ լավ ելույթ կգլա։ Շատ լավ։ Խոսենք հայդակիրի մասին։ Իմ անգախ որ բոլոր մարամասությունները չեմ ուզեր փոխանցել, ինչ մնա անակնկալ թողնա, բայց հայդակրի պատրաստության մասին խոսենք, որովհետև մեծ է թիվը մասնակիցներու եւ վստահ եմ, որ մեկ հոգի աշխատեցա, թե ոչ բոլոր կերալվեստի ղեկավարները աշխատեցան, որ այսպես ամբողջական հայդակիր ունենanak, ինչպես էր։ Ուրեմն բոլոր ամեն մեկ կերալվեստի ղեկավար իր ծրագիրը ներկայացուց, Ընգեր Հակոբ Դերուգասյանը, այո, թեմատրագան, այո, անշուշտ թեմատրագան այս կորձունեությունը ինքը դասավորեց, ինչպես պիտի լավ ամեն մի կորձ, ամեն մի ներկայացում, հերթականությունը, անշուշտ մենք ունենք լեցուն։ Մենք Արեկը մորցանք քիչ առաջ, Արեկը գաստինգ, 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 գոլորինգ, Գասպարի Պեգյանը, Արեկը չմորնանք, այո, ճիշտ։
Եվ այսպիսով ամեն մեկ ներգայացուց իր կորձը եւ այդ կորձը դրվեցավ ծրակերի մեջը։ Հիմա եթե ուզեք գետարգետ կրնանք ասնել, օրինակի համար համասկայինի քեղարվեստի դպրոցներուն մասնակցությունը նախ եւ առաջ Պարսագանացյան երաժշտական քոլեջը, բիդի մասնակցի իր Գարգաչ երգչախումբով խմբավարությամբ Շողիկ Տորոսյանին, Պարսագանացյան երաժշտական քոլեջի նվագախումբով խմբավարությամբ Մայսրո Գարու Ավեսյանին եւ Չուտագահարներու համույթը խմբավարությամբ Բարոն Արմեն Ջենթերեջյանին իրենց տասախոսը։ Պարսագանացյանը այս ձևով է որ մասնակցի։ Կայանեն ունի երկու խումբ, որոնք պիտի մասնակցին, փոքրիկները եւ մեծերը, երկու բարով։ ԱԵԿ-ը իր 3 տարբեր դարիկային դասարաններով պիտի մասնակցի, 3 տարբեր ներգայացումներով։ Դասարաններով, այո, ասենք տարբեր ներգայացումով։ Այո, արա գտնում դիտելները, ասել խնդիրը չի գա։ Փոքրիկները պիտի արդասանեն, մզիկ արդասանությունը, այսպես դրամատրությունը բարձրացնող հայաշունչ հայավոքի, միջնակերները պիտի ներգայացնեն Արնոտ Թթխմորը եւ մեծերը դարձյալ պիտի ասեն բանաստեղծություններ նվիրված հայոց նահատակներուն։ Եվ ինչպես որ ասինք, Տորոս Ռոստինն այս տարի իր ձևով իր մասնակցությունը պիտի բերե։ Իսկ մասնակիցած ժողովուրումներեն մենք ունենք Կուսան երգչախումբի իկական բաժինը, որ պիտի մասնակցի 3 երգերով, եւ Քայանե բարի դպրոցը, բարի դպրոցնալ պիտի մասնակցի 2 բարով։ Շատ լավ։ Այսալ Հայդակիրին հետ ներողություն մորցա ասելու, որ Հայդակիրնալ պիտի սկսի ընկերուհի Շողիկ Տորոսյանի անուս ցայնով սոկրանո։ Այո, մեր բաստոնագիցին, այո։ Շատ լավ, ասենք որ այս արիտով խոսքալ պիտի արդասանվա, ասիկա քեղարվեստական բաժինը վստա Օրվան Բատկամը, ընկեր Շանթ Հարությունյանը պիտի փոխանցե Օրվան Բատկամը, եւ գիտեմ որ նաեւ բաստոնական հյուրեր ներկա պիտի ըլլան, որովհետեւ այս ցերնալ կովանավորված է 3 համայնքաբեդերու կողմը, խոսինք Արածնոր Սրբազան հոր, հայր Գաբրիել Թակաթիր ծայրակուն Վարդապետ Մուրադյանին, ուրեմն մեր Շահի արքեպիսկոպոս Փանոսյան Արաչնոր Դիպանանի հայոց թեմի եւ վերաբադվելի Ռաֆի Մսելյանին Մահայեմի գետրոնական մարմինի Ադենաբեդին իրենց ներգայությամբ։ Մեկ խոսքով ամբողջ կարոտը այն։ Այո, կարոտը ներգա պիտի լինի։ Իսկ ինչ կվերաբերի օդարներու, գիտեք ամեն տարի այս մասին գխոսինք, որ նաեւ նույնքան ալ կարեւոր է, որ օդարները այս ցերնալ իրենց մասնակցությունը բերենք, արդյոք համասկայինը նկատի ունեցավ այս ցերնալին, որովհետեւ քեղարվեստական է եւ այո, հայերենով խոսքի դարդասան վիատկե փախուս չգա, այսինքն նաև քեղարվեստի ջամփով այսպես ցույց տալու նաև լիբանանցին, որ մենք այսքան հավասիկ 109 տարի եւ մենք կշարունակենք մեր ավանդություններով, մենք կգոյադևենք, կբայկարինք մեր ավանդություններով, մեր լեզվին եւ մեր սովորություններուն շնորհիվ եւ մեր մշակույթով անշուշտ։ Այդ մեկը անցյալ տարի մենք նկատի արինք անելով Բկրկեի մեջ, այսօր Բկրկեն վերջի վերջո լիբանանի մարոնիներու համայնքի ամենա կարևոր գետոն ինձ բուն գետոնն է, այսինքն այդ պատճառով է որ անցյալ տարի մենք այնտեղ ուզեցինք անել, որպեսի կարողությունը քիչ մփացվի եւ եղերնի այս լույսերը փացվին ոչ միայն հայերուն, քանի որ մենք արդեն գիտենք այդ գաբրինգ օր մեր արորիայի մեջը գաբրինգ այս տարի, քանի որ գարջեր ժամանակը չգրցանք այդ մեկը անել եւ բիդի փավարարվինք միա մեր քաղոթի մեջ, մեր հարկանքի դուր կա այս ձևով մալուցելու մեր զոհերուն, բայց վստահ եմ որ կալդարի եթե աստված ուզի այդ մեծ ծրակերը հաջող ցնենք, ինքնաբերաբար որ այդ մեկը պիտի լա ամբողջ Լիբանանին, եւ կգարձեմ որ եթե այդ մեծ գործը լա կալդարվա առաջ աստված, պիտի լա ոչ միայն Լիբանան, այլ բոլոր աշխարհին, քանի որ իսկապես մեծ գործունեությունը պիտի լա։ Շատ լավ։ Լավ, խոսին կարևորության մասին, պետք եղածը ներգայացուցինք մեր ունգնցիրներուն, բավական հույսով եմ, որ այդ խանդավարությունը ստեղծեցինք վաղը իրենց մասնակցությունը բերելու համար, բայց կմնա խոսիլ կարևորության մասին։ Մենք հաջող գրկնելու քնով գսենք այս նախատասությունը, կգործածենք եւ ամեն տարիալ նույնը։ Եվեմեն ժողովուրդն ակը կանկատի նորեն նույն բաները, բայց հավաքական հիշողության համար մենք գրկնությունը շատ կարևոր է։ Կարևոր է սերունդներու փոփոխության ընթացքին նաև այս ցերնարկները, այս ավանդական ցերնարկները, որոնք տեղի ունենան ամեն տարի, մեր մտքերում մեջ այնքան ամրացած լավ, որ այո, գրնա լալ, որ արեստակիրության զարգացումով քալիք տարիներում փոխվին ցերնարկներու բնույթները, փոխվին, ասենք, նշումի ցևը, գրնա լալ, բայց մենք գիտենք, որ այնինչ որ մարդուն ուղեղի մեջ նույն ցևով երբ որ կգրտնես գարմադանա, չէ՞։ Այսօր մենք մեր սերունդին համար այդպես
մեծանք, այդպես մանուկ տարիքին, այդպես սորվեցուցին, այդպես մեծանք։ Հիմա ժամանակները գփոխվին, այո, ավանդականը գշարունակվի եւ պիտի շարունակվի, հույսով ենք, որ իրենք պիտի շարունակեն քալիք տարիներուն այս ծերնարկներու, այս ոգեգոչումներու ցևով նշելը մեր նահատակներուն հիշատակը։ Լավ, մեր սուրբերուն հիշատակը, մենք կմոռնանք, որ հաջող սրբատացվեցան մեր նահատակները։ Լավ, ինչպես կարժևորեք այս ըստ ցերնակներու կարևորությունը եւ մասնակցությունը փոքրեն մինչեւ դարեցը։ Մանավանդ այսօր չմոռնանք, որ Քայլարշավը գա եւ մենք հաջող Քայլարշավին կտեսնենք։ Մամիկներ, դադիկներ ինչպես իրենց մասնակցությունը կբերեն անթացուբով, նույնիսկ գկալեն, բայց իրենց բարդականությունը կգադարեն։ Այսօր այդ անթացուբը, այդ չահը, եթե պիտի փոխանցենք նոր սերունդին, ինչպես պիտի լադիկա։ Ես կգարձեմ, որ ասի միակ ծևն է, ուրիշ ծև չի գա իրականության մեջ։ Քանի որ, այսինքն, ինչպես կգրնալալ ցերնարգին ծեմը փոխվի, չի գրնալալ փոխվի։ Այսօր մենք ես պիտի խոսեմ իբր համասկային, քանի որ համասկային ինձ ցերնարգն է։ Իբր համասկային, եթե խոսեմ համասկայինի հիմնական նպատակը հայ մշակույթը պահելն է, հայ աշակերտին, հայ փոքրիկի մեջը հայ մշակույթի սերը արտընծնելն է։ Եթե մենք այդ մեգը չգրցանք իրականացնել, ուրեմն մենք ցեղողած ենք մեր առաքելության մեջ։ Եվ այսօր 230 մոտավորապես 180-ը իրենց փոքրիկներն են, դպրոցի աշակերտներն 170-ը, եւ մնացածը մասնակիտած ժողովուրդներն են, որոնք եղած են ժամանակին փոքրիկները համասկայինի։ Եթե գա մեկը, որ գսե միշտ նույնը, միշտ նույնը, կգարձեմ, որ ինքնապերապար սխալած է, քանի որ նորմալ է, որ նույնը պիտի ելա։ Այսինքն դարի մեկ օր մնա, եթե ամեն ամիս նույն բանը գլար հայոց ցեղասպանության նվիրված, կգարձեմ, այո, այն ժամանակ ես ագսեի ամեն անգամ նույնը, բայց դարի մեկ անգամ մնա, եւ մենք այստեղը պիտի ցույց տանք, ոչ թե ցույց տանք, պիտի աշխատենք, որբեսի մտցնենք ոչ միայն հայ մշակույթի սերը, այլ հայ ինքնության սերը աշակերտներուն մեջ։ Եվ ինքնապերապար, եթե այդ աշակերտը գուկայ գմասնակցի այսպիսի ցերնարգիմը, առանց իր ընտակիտակցության մեջ արդեն կմտնի այդ սերը, կմտնի այդ հոգին։ Եվ այսպիսով է, որ համասկայինը իր առաքելության մեջ կամ որևէ մեկ ուրիշ հաստատություն, մշակութային կամ դպրոցներ, երբ որ այս ցերնակները կազմակերպեն, ինքնապերապար կմտցնեն այս աշակերտի մեջ այդ հոգին, այդ սերը, ինքնությունը հայկական։ Եվ մենք էլ բարդական ենք, իբր ավելի մեծ կրնալ, ասեմ, ոչ աշակերտական, բարդական ենք օրինակը ելալ աշակերտներուն, օրինակը ելալ այդ փոքրիկներուն, իբր մեծ, եւ ավելի մեծերը մեր երեսները, մեր ձերունիները, իրենք էլ նույնպես պետք է որ բան ըլլան, օրինակ ըլլան, եւ այսպեսով է որ առաջին սերունդն ամենափոքրիկը մինչեւ ամենամեծը միշտ պետք է այս սերնակները ըլլան, միշտ պետք է ընեն, միշտ պետք է ելեն պեմը, միշտ պետք է հայոց ցեղասպանության նվիրված այս օրը, կոնե այս մի քանի օրը, որ գլա, ցույց տան, ցույց տան նախ եւ առաջ, ցույց տանք մենք մեզի եւ ապա ցույց տանք օդարին։ Շատ լավ։ Վերջին խոսքը մի փակենք, հիշեցնենք մեր ունգընցիրներուն, վաղը սիրելներ երեգոյան ժամը 8-ին, ներողություն, 8-ին է Էմիլ Լահուտ հանդիսասրահի մեջ, ուրեմն Էմիլ Լահուտ հանդիսասրահի մեջ սիրելներ ու մունք մենք ենք, ուրեմն խորակրյալ ձերնարգը գազմագերբությամբ համասկանի լիպանանի շրջանային վարչության եւ մասնակցությամբ Գեղարվեստի բոլոր դպրոցներուն եւ մասնաճյուղերուն։ Մեզի վերջին խոսքը եւ ունգընթիրներուն ուղված անշուշտ ինչ ունի կսելիք, իբրև գոչ։ Գհրավիրեմ բոլորին, որքան դիտեն, քանի որ իսկապես գեղեցիկ հայտակիր մնա, գեղեցիկ ներգայացում մնա։ Այո։ Եվ կգարձեմ, որ Գեղարվեստական միշտ հայդակիրը գեղեցիկ կլա, այսինքն չի ցանցրացաներ, եւ երկար չէ մեր ծրագիրը, այնպես որ գհրավիրեմ բոլոր կանք, եւ նախ եւ առաջ, որբեսի մեր հարկանքի դուր կդանք մեր հայոց եղերնին նվիրված այս ցերնարգին, եւ ապակաչալերենք մեր այս նոր սերունդները, փոքրիկները եւ մասնակիտած մասնաճյուղերը, որոնք իրենց հարկանքի դուր կներկայացնեն, եւ գխնդրեմ բոլորեն, որ միշտ այսպես աճագից ըլլան, բան ըլլան, կաչալերեն իրենց ներկայացան, որբեսի
այդ հայու ոգին այսպեսով է կաչալերանքով է որ կմտնի բոլորից մեջը։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեր ներկայության, վարդ կգադար բոլորին, գիտեմ որ բանակ աշխատեցավ այս ծրագիրը հաջողցնելու համար եւ գմնա որ մեր ունգընտիրներն ու ագընտիրները ներգալան եւ վայելեն եւ նաեւ անշուշտ իրենց հարկանքի դուր կմատուցեն սրբատասյալ մեր նահատակներուն։ Ձեր ներկայությամբ սելներ Լադիգա Քայլարշավի մասնակցությամբ թե վաղը երեկոյան ձեր նարգի ձեր ներկայությամբ։ Շնորհակալություն բարոնքեվոր Քեշիշյան ձեր մեր զրուցակիցը համասկայինի կեղարվեստի դպրոցներու գրտական դնորեն։ Եվ սիրելներ, մենք քիչ հետ պիտի խոսինք այսօրվան Քայլարշավ ճահերթի մասին, Գերարամ Սոմունջյանը պիտի միանա մեզի, քանի Մովարգյանեն չհեռանաք։